Ես չեմ գա Հայաստան, ինչպես նախատեսված է, բայց դուք կարող եք պահպանել միջոցները։ Տիկին Հայկանուշը ընթերցում է հաղորդագրություններից մեկը, որն ուղարկել է օտարերկրացի զբոսաշրջիկը։ Ամիսներ առաջ հյուրատանը համար էր ամրագրել ամռանը Գյումրիում էր հանգստանալու։ Մինչ զբոսաշրջային սեզոնի մեկնարկը ամրագրումը չեղարկել է։ Ամբողջ աշխարհում կարանտինային վիճակ է, ավիաչվերթներ չկան։ Ունենք ամրագրումներ այս սեզոնին, որոնք բոլորը չեղարկվեցին, բոլորը արտասահմանից էին, Ամերիկայից, Ռուսաստանից, Ֆրանսիայից, ունեցել ենք Իտալիայից, Պոլշայից հյուրեր, որոնք շատ ցավում են, որ չեն կարողանում գալ Գյումրի, բայց խոստանում են անպայման գալ։ Սովորաբար տուրիստական ընկերությունների հետ աշխատելիս ամրագրումները արվում են 1 տարի առաջ, այսինքն 2019-ին դերևս մենք գիտենք, թե 2020-ին ինչ քանակությամբ տուրիստներ ենք հյուրընկալելու։ Ամրագրումների չեղարկումները հիմնականում տեղի ունեցան վերջի մի քանի ամիսներին, և ամենավատը այս ամենում գիտեք որն է, որ կա անորոշություն, տուրիստական ընկերությունները չգիտեն, մինչև երբ չեղարկեն իրենց ամրագրումները։ Պարապուրթի ընթացքում հյուրատների և հյուրանոցների աշխատակիցները պետական աջակցության ծրագրերից են օգտվել, որպես բիզնես ուղություն հյուրանոցներին ու հյուրատներին վարկեր են նաև առաջարկվում, բայց դրանցից օգտվել չեն շտապում, քանի դեռ անորոշ է, թե երբ ու ինչքան տուրիստներ կկարողանան ընդունել։ Մեր աշխատակիցները փոխհատուցում են ստացել 8-րդ ծրագրի շրջանակներում մինիմալ աշխատավարձի չափով 68,000 դրամ ընդամենը, այսինքն 3 ամիս էլ պարապուրտի ենք մատնված, բայց 3 ամսվա համար նրանց պետական աջակցությունը կազմել է ընդամենը 68,000 դրամ։ Մեր պարագայում էլ ցանկացած տեսակի աջակցություն ձեռքվեցինք, այնտեղ կետեր կային, որ ինչ էինք համապատասխանում, միակ կետը, որ համապատասխանում ենք, այդ վարկային միջոցներն են, 2 տարի արտոնյալ պայմաններով և 3-րդ տարին արդեն տոկոսադրույքով, դա տալիս են հարկեր վճարելու, աշխատավարձեր վճարելու և կոմունալներ վճարելու համար։ Խելացի մարդիկ գործը սկսում են ճգնաժամի ժամանակ, որ հետո վերել կապրի։ Ես կարծում եմ, որ հենց այժմ նոր վերելքի սկիզբ է այս ճգնաժամը, և ներքին տուրիզմը միգուցե մի այլ կարգի զարգանա։ Համավարակը նպաստելու է ներքին տուրիզմի զարգացմանը, սա տուրիստական ընկերությունների և էքսկուրսավարների կանխատեսումն է։ Ըստ այդմ էլ տուր ուղությունները մշակում են ներքին տուրիզմի համար։ Անհատ էքսկուրսավար Հովանես Ֆրանգուլյանը քաղաքի պատմական ու տեսարժան վայրերից օնլայն տուրեր է կազմակերպում, որոնք նախատեսված են և Հայաստանի, և արտերկրի զբոսաշրջիկների համար։ Զբոսաշրջությունը կենտրոնում է միայն ներքին տուրիզմի վրա, սպասում ենք հյուրեր և մեզանից էլ մարդիկ կգնան միայն Հայաստանի մարզերով։ Իհարկե, բոլոր այդ զբոսաշրջության այդ պայմանները պետք է պահպանվեն, դիմակներ, ձեռնոցներ, ես ինքս 1-2 անգամ արդեն ունեցել եմ էքսկուրսիա, և ես էի ուզում պահանջում, որ դիմակներ և ձեռնոցներ առկայությունը պարտադիր լինել, և հյուրերս ասեցին, որ այո, մենք պատրաստ ենք, մենք հենց այդպես էլ պետք է ենք։ Ակտիվություն նկատվեց, ակտիվության տոկոսները շատ բարձր չեն, բայց ի ուրախություն մեզ բոլորիս և լավատեսական այսպես երանգով ասենք, որ սայլը տեղից շարժված է, և այն, որ անդադ ասում ենք 0-ի 0 կետից ենք, մի կետում կանգնած ենք, և դա 0-ն է, 0-ից կարծես թե սկսվել են նոր քայլեր արվել։ Փոքր ակտիվությունը ներքին տուրիզմով հետաքրքրվածների հաշվին է, Գյումրին շարունակում է հետաքրքիր ու պահանջված մնալ։ Պատմական ժառանգությունը, փողոցները և մարդիկ զբոսաշրջային պոտենցիալն են, որի զարգացումը սկսվեց անցած տարի ու իր հետ բերեց զբոսաշրջային ենթակառուցվածքների զարգացում Գյումրիում։ Գյումրիում միանշանակ ավելացել էր գիշերակաց ապահովող ընկերությունների թիվը, ավելացել էին ռեստորանների ու կրեատիվ ժամանցի վայրերի թիվը, փողոցաշինությունը մեծ թափով առաջ է ընթանում, Գյումրին դեստինացիոն ռեսուրսների խնդիր չունի, երբևէ չի էլ ունեցել։ Կրիզիսային և հետ կրիզիսային իրավիճակը հաղթահարելուց հետո մենք գնալու ենք դեպի տրենդային ուղություն, և ամեն ինչ արվում է այդ ուղությամբ, որ էլի Շիրակը ներկայացվի, բրենդվի որպես լավագույն ուղություններից մեկը, որովհետև ամենա լավ կողմը այն է, որ քիչ բացահայտված է, մարդիկ հոգնել են մշտական երթուղիներից և ուզում են գալ նոր Շիրակ։ Գյումրիի հյուրատներում և հյուրանոցներում պատրաստ են ընդունել հյուրերի Հայաստանի այլ մարզերից ու մայրաքաղաքից։ Նշում են, հիմա առավել մեծ ուշադրություն են դարձնում զբոսաշրջային սպասարկման որակին։ Փոքրինչ ավելի բարդ է այս ոլորտում ներդրումների շարունակականությունը, բայց առանձին դեպքերում ու մասնավորապես հյուրատնային բիզնեսում ներդրում կատարելու մտքից չհրաժարվածներ կան։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։